Աշխարհը նավթի համար 5 մեծ պատերազմ է տեսել, 5-ն էլ մեծ մերձավոր արևելքում։ Ծոցի երկու պատերազմները՝ Իրան-Իրաք և Իրաք-Քուվեյթ, 2003-ին Իրաքներ խուժումը, քաղաքացիական պատերազմները Սիրիայում և Լիբիայում, որոնք ձգվում են մինչև օրս։ Նավթի հոտի սրման ֆոնի բնապահպանները վառեցին գլոբալ տագնապի կարմիր լույսը։ Սև ոսկին տեղ զիջեց թափանցիկին, ջրի համար պետությունները կենաց մահու կռիվ են տալիս, զորք մոտեցնում սահմանին, սահման փակում, սանկցիաներ կիրառում, սպառնում։ Առանց որևէ կրակոցի, ընդամենը 1 ստորագրությամբ քարվաճարի ամբողջ շրջանը հանձնվեց Ադրբեջանին։ Բացի հիմնական նպատակներից, որոնց պատճառով Ադրբեջանը ցանկանում էր տիրանալ քարվաճարի շրջանին, կան նաև լայն հանրության համար թաքնված մոտիվներ, որոնք սակայն շատ ավելի երկարաժամկետ ու վտանգավոր հեռանկարներով են։ Փորձենք հասկանալ, բացի հիմնական նպատակից, Ադրբեջանի այլ ինչին էր պետք քարվաճարի շրջանը։ Կարող եք բացատրել, պարոն Փոլոդյան։ Շատ կարևոր է շեշտել նախ եւ առաջ, որ Ադրբեջանը իրապես վերջին 2-3 տարվա ընթացքում ավելի մեծ ուշադրություն է դարձնում ջրային պաշարների հարցին, եւ անձամբ Իլհամ Ալիևն է զբաղվում այդ հարցով եւ շատ մեծ ուշադրություն դարձնում։ Հատկապես լեռնային գոտիները բավականին հարուստ է խմելու ջրի պաշարներով։ Ադրբեջանի հիմնական մոտիվացիան հենց Հայաստանի ու Արցախի ջրային պաշարներն են, որոնց շնորհիվ կկարողանա լուծել իր սակավաջրության խնդիրը։ Գետեր, լճեր, ջրամբարներ։ Ադրբեջանի ջրային պաշարների ընդամենը 15%-ն է պիտանի կենցաղային կարիքների համար։ Եզրակացությունը երկրի ջրային պաշարների ուսումնասիրման գործակալությանն է, որն անձամբ հաշվետու է Ալիևին։ 44-օրյա պատերազմով Բաքուն խնդիրը լուծեց, մասամբ եւ մեր հաշվին։ Այս է պատճառը, որ Ադրբեջանը հերթական ռազմական գործողության ընթացքում, որը ցավոք անխուսափելի է, փորձելու է ձգտել ամեն կերպ հասնել ջրային պաշարների։ Քարվաճարի աղբյուրներով Ադրբեջանը փաստորեն շատ ազդեցիկ լծակ ստացավ Հայաստանի ու Արցախի նկատմամբ իրագործելու ջրային շանտաժ, ավելին՝ տերոր։ Քարվաճարի շրջանը հանդիսանում է ջրային դոնում եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար։ Քարվաճարի շրջանում է սկիզբ առնում նախկին Լեռնային Ղարաբաղի քաղաքների ջրային պաշարների 85%։ Նրանք կարող են թունավորել։ Մինչեւ 2020 թվականի պատերազմ Արցախը եղել է աշխարհում ջրային անվտանգության տեսակետից ամենաապահով երկիր։ Հիմա ամենախոցելին եւ ամենավտանգը նույնը Հայաստանը։ Ինչ վերաբերում է թունավորմանը, չեմ բացառում, հարկ են ունենալու գոնե ինչ որ վնաս հասցնելու գաղափար, ինչ որ վնաս հասցնելու ինֆորմացիա փոխանցել հասարակությանը, այդպիսով շեշտելով, որ մենք պայքարում ենք հայերի դեմ։ Հայաստանի ջրի գլխավոր պաշարը Սևանալի ճսնուցող երկու գետերի վտակները սկիզբ են առնում հենց Քարվաճարից կամ սահմանի մոտ գտնվող գոտուց։ Նույն արպայի վտակները սահմանային մասում են, բայց այսօր արդեն մոտավորապես այն դիրքերը, որ նրանք գravel են, այդ վտակների մի մասը հայտնվել են այդ մասում։ Ձևակերպենք կարճ։ Ադրբեջանը կարող է թունավորել Հայաստան մտնող խոշոր գետերը, որով շարքից դուրս կգա նաև Սևանալիճը։ Ավելին, եթե Բաքուն օգտագործի ծանր թունակի միկատներ, ջրի որակը չի վերականգնվի տասնամյակներով։ Կա համապատասխան նյութեր, քանակը դա ցանկացած քիմիկոս միջին կարգի կարող է ասել։ Լինի դա ուրան, արտիչ, սնդիկ, տարբեր տիպի տոքսիկ նյութեր։ Որքչում ես ոչ թե մի ամիս, 5 օր, 100 ամյակով կարող է ռադիոակտիվ այդ նյութերը թունավորել ժողովրդին։ Մարդիկ կարող է ջուր խմել, գիտեմ, լողանալ, մի որոշ ժամանակից հիվանդանալ, հաճտեղով հիմնական տարբերալ հիվանդություններ։ Ադրբեջանի նման վարկը կարող է ունենալ բումերանգի էֆեկտ։ Հայաստանի գրեթե բոլոր գետերը Արաքսի վտակներն են։ Մենք միշտ հիշենք, որ Հայաստանի բոլոր գետերը, բացառությամբ այս հյուսիսարևելքի 25%-ի բոլոր գետերը, անկախ այս պայն մեր կողմ են հոսում, նրանց կողմ են հոսում, վերջնահաշվով գնում են դեպի Ադրբեջան, Կասպիսով են գնում։
Արփագետն է Սևանալի ճսնուցող գլխավոր գետերից մեկը։ Ավելի քան 128 կիլոմետր երկարություն ունեցող այս գետը անցնում է Հայաստանի 33 բնակավայրերի միջով։ Բոլոր այդ բնակավայրերի համար գետը հանդիսանում է թե խմելու ջրի, թե ոռոգման ջրի հիմնական աղբյուրը։ Մենք հիմա գտնվում ենք Արենիում։ Միայն այս գյուղը Հայաստանի տնտեսության մի քանի ճյուղերի համար ունի ահռելի նշանակություն։ Հիմա պատկերացրեք, թե հայտնի սցենարի դեպքում ինչ իրավիճակում կհայտնվեն թե Սևանալիճը, թե բոլոր այս բնակավայրերը։ Բաքուն ունի հարուստ փորձ խախտելու միջազգային նորմերն ու կոնվենցիաները, մնալու անպատիժ և վտանգելու սեփական երկրի բնակչության կյանքը։ Նարդարանում 2015-ին տեղի ունեցածը տերրորի վառ օրինակ է։ Արցախյան շարժման մեկնարկն էլ ուղեկցվեց ջրային տերրորով։ Օրինակ 1990 թվականին թունավորեցին Ստեփանակերտի ջրամատակարարման համակարգը, այնտեղ լցրեցին կրեոլին կոչված դեղամիջոցը, խորհրդային տարիներին դա հայտնի էր Քոշոր և Մանր եղջերանասունների քոսի դեմ դեղը։ Մի քանի ժամում կոտորվեցին բոլոր ընտանի կենդանիները Ստեփանակերտի սեփական տների հատվածում։ Այդ թվում նաև մեր թաղամասը ուժեց։ Մենք չէինք կարողանում կրանից ջուրը մեկ շաբաթ օգտագործել, ահավոր հոտեր։ Սկեպտիկները գուցե վիճարկեն նման սցենարի հավանականությունը, կասկածեն, որ Սևանին կարող է սպառնալ նման երևույթ։ Հիշենք մի նախադեպ, որոշ թունաքիմիկատներ կարող են լինել ռադիոակտիվ։ Արփագետը հոսում է այն տեղերով, որտեղ ռադիոակտիվ այդ նյութերը կան։ 80-ականներին Սևանի ձկնապաշարը գրեթե վերացավ։ Պաճառն ըստ որոշ գիտնականների Արփա-Սևան թունելն է, որի ջրերով ռադիոակտիվ նյութերը հայտնվել են Սևանում։ Թեև այս թեզը հետագայում հերքվեց, սակայն հակափաստարկ այդպես էլ չներկայացվեց։ Բայց մինչև հիմա էլ ոչ մեկը վերջնական համոզեցիչ, որ թե հենց այս պատճառով այդ ձկները ոչնչացած են, չկա դրա պատասխանը։ Ձկնապաշարից զատ Սևանը մեր խմելու ոռոգման ջրերի հիմնական ավազանն է։ Հայաստանն արդեն որոշ օնկոլոգիական հիվանդությունների օջախ է դարձել, իսկ ռադիոակտիվ նյութերը խթանում են հենց նմանատիպ հիվանդությունների տարածումը։ Ամենաքիչ քանակությամբ փախցկեր հիվանդները միշտ եղել են Արցախում։ Միջև 1978-ին հենց իշխանությանը գալիս Հեյդար Ալիևը 15-16 տարիների ընթացքում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը էլի պահելով ամենաբարձր նշի երկարակյացության պարագայով 1987-89-89 թվականներին Անդրկովկասում զբաղեցնում է քաղցկեղի քանակությամբ արդեն երրորդ տեղը։ Սևանը կարծես դարձել է հետանկախ Հայաստանի ճիտին պարտքը, այն դարձել է բեռ, որը թեթևացնում ենք հայտնի տակառիկի սկզբունքով։ Պարզապես դատարկում ենք պարունակությունը։ Կորստելով Սևանը կկորցնենք ամեն ինչ, սա գիտակցում են բոլորը և զգուշացնում։ Անհեռատես ու անհաշվենկատ ջրային քաղաքականությունը բերելու է կործանման։ Սա ներսում, իսկ դրսից կամ ուզում են գրավել, կամ էլ հնարավորության դեպքում մեզ սնող ավազանը դարձնել մեր գերեզմանափորը։ Խորհրդարանը ընդունեց որոշում, ըստ որի Սևանից ուրեմն ոռոգման նպատակներով օրենքով թույլատրված 170 միլիոն խորանարդ մետրից հավելյալ ևս 70 միլիոն խորանարդ մետր ջուր պետք է վերցվի Սևանից։ Սևանի փորձագիտական հանձնաժողովը, որի ես նախագահի տեղակալն եմ, այդ նախագծի վերաբերյալ տվել է բացասական կարծիք։ Երբ քեզ կերակրող բնակապաշարներին պատշաճ ուշադրություն չես դարձնում, ինքդ քո ձեռքով փորում ես սեփական գերեզմանդ։ Սևանալիճն է, որտեղ կուտակված է Հայաստանի խմելու ջրի պաշարների ավելի քան 80%-ը։ Հայաստանի և որևէ կառավարություն պատշաճ ուշադրություն չդարձրեց իրեն կերակրող ավազանին։ Արդյունքում առաջացան տարատեսակ էկոլոգիական խնդիրներ, իսկ հիմա ավելի մեծ վտանգ է կախված։ Սևանալիճը սնուցող երկու կարևոր գետերի Արփայի և Որոտանի վտակները, ինչպես հասկացան, գտնվում են արդեն Ադրբեջանի վերահսկողության տակ։ Թե ինչ կարող անել Ադրբեջանը դրանց հետ, արդեն հասկացաք։ Իսկ ինչ ենք անում մենք։ Պարզ չէ։ Աղվան Ասոյան, Սամվել Իսրայելյան, ABC Media։